Հանդիմությունը ես եմ։ Այն թափթփուկները հանդիմություն չեն։ Իրանք ռուսի կամքի կատարող են։ Իրենց հիմնական խնդիրը հետևյալն է։ Իրանք շատ երկար օգտագործել են Արցախը որպես լափաման։ Եկել են Հայաստան, լափել են Արցախից, վայելել են Հայաստանում։ Հիմա իրանք լավ հասկանում են, որ այդ վերջացավ աղբյուրը։ Սա իրանք վերջին, ոնց որ ասած, կարապի երկն է։ Իրանք փորձում են արագ-արագ ինչ-որ մի բան փոքեն, քանի ժողովուրդը տակա։ Հիմա իրանք էմոցիաների վրա, չտեղեկացված մարդկանց էմոցիաների վրա, խափված մարդկանց էմոցիաների վրա, ուզում են գան այստեղ, իշխանության մի կտոր փոքեն, որպեսզի բան ունենան, հասկանում եք, Ռուսաստանից շարունակեն այդ ֆինանսը, Ռուսաստանից հիմա մենակ օգտվեն, որտեղ իրանք ինչ էին անում, լափում էին Արցախը, ինչ որ բանակիներ, զարգացմաններ, պետականություններ, ու Ռուսաստանից փող էին վերցնում, ասում էին, տեսեք, մենք հայազգը պահում ենք պրոռուսական։ Սրանք ի՞նչ անդիմություն, ու՞մ են անդիմություն։